Սեպտեմբերի 19-ին, որ կռիվը սկսեց, ամուսինս գնացել է մեր գյուղ, Կրասնի բազար, մեզ դե մեղուներ ունեինք, գնացել էին մեղուների տաքացումը տա, հետ առավոտ ժամը 7-ին գնացի, ժամը 12:05 կռիվը սկսեց, ես տանը մենակ է երեխաների հետ, ես շատ ապաշպատ էի որ տան տղամարդը տանը չի լինում, մի տեսակ դու ապաշպատ ես։ Ու ես չհասկացա ինչ կատարվեց ինձ։ Երեխեքս լացում էին մեկը պապանուրա, դե ինչ անեմ, պապան տանը չէր։ Ես էլ դուրս եկա տնից, տենց գնացինք երեխեքի հետ Հարևանի նկուղ չեմ հիշում ինչ կատարվեց, ցախսողով թվացում էի, օգնություն էի խնդրում, դե ինչ արած, արդեն կռիվը սկսել էր։ 3 օր ամուսնուց տեղեկություն չունեինք։ Հեռախոսս մարդկոցը նստած, չէ կարող ոչ մեկի հետ կապ հաստատեի։ Դա չերես Ռուսաստան, քուրս Ռուսաստանա։ Դեղ մեր հարևանուհու հետ կկապնվեց, հեպա երեխեքի նորություն չունեմ, ասա որ մխուն զանգելա, ամեն ինչ լավ է իրանց մոտ։ Իրանք էլ Կրասնի բազարում շրջափակման մեջ էին արդեն, մտել էին այդ գյուղի դպրոցում աղկվել։ Դե արդեն թուրքերը մտել էին գյուղ։ Միջև ռուս խաղաբանները եկան, իրանց տեղից հանեցին։ Հետո սեպտեմբերի 25-ին մենք արդեն տեղափոխվել էինք Հայաստան։ Միանգամից տեղ եկաք։ Չեմ եկել էինք Մալաթիա Հորքուրից տունը, դեղ մի 4-5 ընտանիքով մնում էինք իրանց տունը, արդեն տեղ չկար։ Ճիշտ է լավ է մեզ վերաբեր շատ լավ, ուղղակի արդեն որ մի քանի ընտանիք էին, տեղ չկար արդեն։ Հետո եկանք Կիրովական։ Ճիշտ ասած ստիպված ենք եղել, արդեն տուն էինք ման գալիս, տուն չկար։ Ես մի հատ պահեր, որ ասենք, որտեղ էլ մի հատ տուն լինի, արդեն գնում ենք, վեշերով, բանով, առանց տունը նայելու եկել ենք, այնքան որ լսել ենք, որ Կիրովական Վարչով տուն կա։ Վարչով եք ապրում։ Հա, Վարչով ենք ապրում։ Իսկ պետությունը օգնություն չի տրամադրում։ Օգնությունը այդ 50-ականներն է դեր արդեն կտրել են, արդեն չենք ստանալու։ Մենակ երեխեքն են ստանալու քիչ տենց, քիչ էլի, չգիտեմ 30,000 ինչ։ Քանի երեխա ունեք։ 4 փոքրս տեղացնվել։ Այստեղ եք ապրում 4-ը։ Հա։ 4 Ասած գյուղ եկել ենք այդ վարձի էժան լինելու համար։ Կիրովական 120,000 էր չեն կարողանում տալ։ Դրա համար եկանք ես գյուղը։ Ինչքան է այստեղ տան վարձ։ 50,000։ Ինչ եկել ենք ես գյուղ արդեն 3 անգամ տունը փոխել։ Իսկ ինչպես եք վաստակում այդ գումարը, աշխատում եք այստեղ, ինչ որ բանով զբաղվում եք։ Դե աշխատանք չկա, մի 2 ամիս ամուսինս դες շինարարությունում աշխատում է, դիմա փակվել է, գործ չկա արդեն 2 ամիս արդեն չի աշխատում։ Իսկ գյուղացիները ոնց են ձեզ վերաբերվում։ Գյուղացիները առաջ օրվանից էլ բոլորս սաղ լավ ընդունել է, շատ գոհ է։ Ճիշտն ասած մեր բարեկամներն են, որ քաղաքից գալիս են պատմում, ասում ճիշտ ես ասում, հա ոնց որ մեր գյուղում լիներ, շատ լավ է, շատ ամենքը իր որ ասում առաջ օր եկել ենք, շատ լավ ուշադրություն են դրել, շատ գոհում, ճիշտն ասած գյուղացիներից միջև հիմա էլ եմ, որ ասում ամեն ինչում թիկունքներս կանած են։ Կուզեիք վերադառնալ շատ։ Շատ է երազանք հատի, չգիտեմ։ Ինչով եք զբաղվել այնտեղ։ Տեղ ամուսինս մի 3 տեղ աշխատում էր։ Կրասնի բազարում վինզավոդում աշխատում էր, հետո ազատ օրերը շինարարությունում էր աշխատում։
Հետո մոբում էր աշխատում, տենց էլի մոբեր։ Լավ էր կյանքը, դա հեշտ է, որ ասում եմ չեն հավատում, դեռ հեշտ էր կյանքը։ Սաղ անտառն են փող ալացած, ինչ մորջ քաղի, ոնք քաղի, չգիտեմ, ամեն ինչը սենց փող էլի։ Դες փողը կարիք չէինք զգում։ Մեր գյուղում ես 20 թվից եմ ճիշտն ասած, փախստական, Խաղավարտից, որ դες թուրքեր եկել են մտել գյուղի կեսը հայերն էին, մեր տունը մնացել թուրքերի մոտ։ Հետո 20 թվից հետո գնացել են խնածախում էինք ապրում։ Ստեփանագերտից մոտիկնի։ Դենց էլ ամեն ինչ ստեղծել էինք, ճիշտ ավարձով էինք ապրում, բայց էլ ամեն ինչը ստեղծել էինք։ Կագույք, ամեն ինչ։ Իսկ օգնություններ տրամադրում են ձեզ տարբեր կազմակերպություններ, ՀԿ-ներ, եթե ոչ պետությունը նույնիսկ։ Հա, պետությունից չէ, դες տարի տենց չի եղել, անցյալ տարի Առաքելություն Հայաստանն է օգնել ճիշտ ասած, վառելիք ա տվել։ Իսկ ինչպես եք տաքացնում տունը վառելիքով։ Քարածուխ ենք առնում, փետ ենք առնում։ Չգիտեմ, այդտեղ այս փողներ քարածուխ ենք տալիս փետի։ Միջև մայիսից դե փետ ենք վառում, ցուրտ է։ Նոր էլ բան է, երեխեքի հետ հիվանդանոցում էի պարկած, երեխեքը թոքավորվեի։ Մի երկու օրավը դուրս են գրվել։ Տան պայմանները բայց հարմար է։ Դե տենց հարմար գազ չունեն, ճիշտ ասած, որ գազը լինի շատ լավ կինի։ Լույս ենք վառում, այդ 40,000 լույսի փող ենք տալիս։ Նկատեցի լույս չկա, պարբերաբար են լույսերը կտրում։ Շուշուտ են անջատում, հա։